ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկը կանգնի, ասի քրոջդ նշանացի հետ ես կապնվել։ Ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկը արժանապատվությանդ հետ խաղա։ Այդ որ այդքան ասում եք սեր, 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 գիտեք այդ ինչը։ Պիտի մի օր կարողանաս փակ աչքերով անցնել Անդունդի եզրով, որ կարողանաս հասկանալ, ոնց եմ քեզ մոտ եկել։ Ես գիտեմ, որ Արեգի հետ ես հանդիպում։ Պիտի մի օր փորձես չշնչել, որ անգամ շունչը չխանգարի լսել հարվից եկող քայլերի ձայնը, որ զգաս ինչպես եմ քեզ սպասել, բայց դու չես եկել։ Երդվում եմ, ես գիտեմ, որ սխալի իմն է եղել։ Ես գիտեմ, բայց ես զգում եմ, որ Արեգը գալու է ու ես այդ օրվա համար եմ ապրում։ Սեդ, Նայի, հիմա դու մոռացել ես, որ ես սպասել եմ քեզ։ Սպասել եմ արդեն իմանալով, որ չես գալու, որ դու մի անգամ արդեն չես եկել։ Ու սպասում եմ էլի, իսկ սերը ամեն ինչ գիտի, սերը երբեք չի մոռանում։